մեծ հարված մեր ընկերության, դա այդ դրոշի կոնցեպտի ներկայացումն էր, որը ըստ մեզ շատ լավ միտք էր, բայց մենք ոչ մի ձև այդ շրջանում չենք պատկերացնում, թե ինչ արձագանք կարող է լինել. Դրոշը դա սրբություն է ու ընդհանրապես ոչ մի չի կարելի անել դրա հետ, կապ չունի դա լավ է, վատ է, դա մեր դրոշն է, դրա վրա արյունն է թափված եւ այլն եւ այլն, ու մարդկանց այդ ագրեսիվ բացասական արձագանքը հիմնականում այդ տաբուի ըստ իրենց տաբուի կոտրման հետ էր կապված, այլ ոչ թե գաղափարի եւ կոնցեպտի։ Մենք ուղղակի միա ցենց բան հասկացանք, որ ոչ մի լուր, ոչ մի ինչ-որ բացասական արձագանք, աղմուկ, որը ստեղծվում է ցանկացած ընկերության շուրջ, մի քանի օրից ավել չի տևում։ Մի քանի ամիս անց դու կարաս լրիվ ուրիշ բան ներկայացնես ու բոլորը արդեն մոռացած են լինում, դու ինչ ես արել մինչև այդ։ Դա վերաբերվում է թե վատ բաներին, բացասական, թե դրականին։ Շատ մեծ հարցական է, այս ամեն ինչը կլիներ, թե չէ, եթե սկզբում այդ մեծ հարվածը մեզ չլիներ։ Մենք մասնագիտացված ենք հիմնականում բրենդինգի և թվային լուծումների վրա, բնականաբար հիմա պորտֆոլիոն և այն ընկերությունների ցանկում հետ աշխատում ենք, շատ-շատ մեծ է ու գնալով մեծանում է, աշխարհագրությունն էլ է գնալով մեծանում, ընկերությունների ծավալում հետ, որով մենք աշխատում ենք, ևս մեծանում է ու ընկերությունը իրականում տարեց տարի շատ դինամիկ ձևով աճում է մարդվանդ վերջի մի քանի տարիներին։ Երբ որ մենք բրենդ ենք ստեղծում, մենք ավելի շատ ոչ թե հիմնվում ենք այսօրվա ընկերության ունեցածին կամ կարգավիճակին, մենք ավելի շատ նայում ենք դեպի ապագա 5, 10, 15 տարի առաջ ու ավելի շատ ինչ-որ նշաձող ենք ստեղծում ընկերության համար, որին ինքը դեռ պետք է հասնի, ու դա նաև օգնում է, որ ընկերությունները իրանց մի հատ վերայի մասնավորեն, ոնց որ մարդիկ են իրենց կյանքի տարբեր ետապներում իրանց կյանքը վերայի մասնավորում, նույն ձև ընկերությունները, գործող ընկերությունները, իսկ նոր ընկերությունները, որոնք նոր են ստեղծվում, իրանց համար սա որոշակի լրջություն և որոշակի գործիք է դառնում, որով իրանք արդեն շարունակում են ու կառուցում են իրանց հարաբերությունները իրանց լսարանի հետ։ Ու բացի դրանից մենք ստեղծում ենք շատ-շատ հայերեն տառնատեսակներ, որը հիմնականում օգտագործում ենք մեր սեփական պրոյեկտներում, այսինքն գրեթե չենք օգտվում հին կամ այլ ընկերությունների անհատների կողմից ստեղծված տառնատեսակներից։ Երևի չեմ չափազանցնի, որ այսօր ստեղծվող դիզայների 80%-ի տառնատեսակները մեր ստեղծածն են։ Ժամանակ առ ժամանակ դրանց մի մասը անվճար տեղադրում ենք, որպեսզի նաև այլ դիզայներներ, այլ մարդիկ օգտվեն դրանից։ Կա բրենդ Երևան տառնատեսակը, որը շատ-շատ է օգտագործվում, սենց կլորացված, մենք չփափուկ տառնատեսակը։ Մյուսը բրենդ Գյումրին էր, որը սենց փոքր կտրվածքներով, մի քիչ ավելի սոլիդ, սենց երկարավուն տառնատեսակ էր, ևս շատ-շատ է օգտագործվում։ Մի հատ այնց հումորային տառնատեսակ թողարկեցինք, որը կոչվում է ոնց որ բժիշկ, ու նմանեցրած է բժիշկների ձեռագրին, այսինքն համարյա չի կարդացվում, այնց որպես հումորային բան թողարկեցինք, բայց սկսեց ևս դա տարածվել, մարդիկ սկսեցին դա օգտագործել, չնայած համարը չի կարդացվում, բայց այսպես ինչ-որ հետաքրքիր ձեռագրային ֆոնտա, շատ նույնիսկ շապիկներ են սարքում դրանով, տարբեր տեղեր տպում են, դրա միջոցով հայերենի ներկայացման ձևը, հայերենի գրավչությունը փորձում ենք ավելացնել, որովհետև շատ ընդունված այսպես միտք կա, որ հայերեն լեզվով սիրուն չի նայվում, կամ այդքան գրավիչ չի, ինչքան օրինակ անգլերենով, դրա համար շատերը օրինակ խուսափում են հայերեն լոգո ունենալուց կամ հայերենով ինչ-որ գովազդային նյութ ներկայացնելուց, մենք ուզում ենք ցույց տանք, որ հայերենով ևս կարելի է շատ հետաքրքիր վիզուալներ ստանալ, շատ հետաքրքիր լոգոներ, տեքստեր ունենալ, ու դա նաև ժամանակակից ու այնպես տրանսֆորմացվող ասարքում լեզուն, որը ինձ թվում է շատ կարևոր է։ Տարվա ընթացքում 100-ից ավել պրոյեկտներ ենք անում, ու բնականաբար ժամանակ չենք ունենում այդ ամեն ինչը ներկայացնել,
Ընտրում ենք դրանց մեջից այն ամենա տարբերվողները, կարևորները ու դրանք ենք ներկայացնում, իսկ այնտեղ բան, որի համար ամաչեն երևի չկա. Այն մարդը, որ եկել է որպես պատվիրատու, ինքը իր բիզնեսից շատ ավելի լավ է հասկանում, քան թե դու ինչ-որ նյուանսներ գիտի, որին դու չես տիրապետում, ու երբ որ այդ կոմունիկացիան տեղի ունենում, այդ վստահության ուղակը ստեղծվում է, դրա հիման վրա արդեն մնացած ամեն ինչը լուծվող հարցեր են, ու մեր երևի ամենա կարևոր ու ուժեղ կողմերից մեկը այ հենց այդ լավ հարաբերությունների ձևավորումն է, որը մենք ունենում ենք մեր գործընկերների հետ, ու դա հիմնականում բերում է շատ լավ արդյունքի։ Մենք ունենք ֆիլտրեր։ Առաջի ամենակարևոր ֆիլտրը դա երևի արժեքն է, այսինքն դրանով արդեն որոշակի ինչ-որ մաղվում են ընկերությունները և արդեն հասանելի է դառնում ոչ բոլոր ընկերություններին։ Մեր համար չկա տենց արժեքի պրոյեկտ, որի համար մենք օրինակ դա կհանդուրժենք կամ գումարի համար օրինակ այդ պրոյեկտը մինչև վերջ կտանենք։ Մյուս բանը դա, երբ որ մենք հասկանում ենք, որ ոճային և ինչ-որ մարդկային այդ կոմունիկացիան մեր մոտ տեղի չի ունենում, մենք էլի հրաժարվում ենք պրոյեկտից, չկա էլի տենց պրոյեկտ, տենց ծավալի պրոյեկտ, որից մենք պատրաստ չենք հրաժարվել, և կան ոլորտներ, որոնց հետ չենք ցանկանում ուղղակի աշխատել, դրանք հիմնականում օրինակ բեթինգի հետ կապված ընկերություններն են, դրանք քաղաքականության հետ կապված ոչ ընկերությունները, բայց քաղաքականության հետ կապված պատվերներն են։ Բրենդի լոգոն մենք 3 անգամ փոխել ենք, այսինքն այդ ուղեղը միշտ եղել է, բայց ուղեղի ներկայացման ձևը ժամանակի ընթացքում փոխվել է, այն գործող լոգոն երևի ամենաերկարն է, որ կա։ Այդ չսիրած լոգոներից երևի բրենդի առաջին լոգոն էր, հիշեցի։